Պարոն Միքայելյան, երեկ Դուք որտից ասիք, որ ԿՊ-ն չի ընտրել, որտից եք վերցրել։ Սցենարը պետք չի նման սցենար։ ԿՊ-ն կանցնի, մեծ թվով քանակով կախտի։ Պարոն Միքայելյան, սրտից չեք արել, պարոն Միքայելյան։ Նյութը ձեզ հետ կապվում է, ասում են ձեր իմացությամբ է տեղի ունեցել։ Ինչ է։ Սնունդը թողել եք իջեցնեն գյուղ, վաճառեն թմրանյութեր։ Լսեք, այդ կանդրադառնամ, որտեւ ամեն գիժ, ամեն ինչ գնում է։ Քննչական կոմիտեում է, ես չեմ էլ ուզում մեկնաբանեմ։ Ինչու են հիմա ձեզ հիշել, առերեսումը հիմա է կատարվում։ Առերեսում նման բան չկա, ես ինչ առերեսում։ Չեք հարձակվել վկայի կարգավիճակով թեկուզ, Չէ, այդ ցավը ինչ եք խոսում։ Դուք այսինքն հերքում եք այդ տեղեկությունը, պարոն։ Ինքը քննիչների գաղութում, բոլորի վրա գրում է։ Չգիտեմ, այդ Մենք ուզում ենք հասկանալ, տարօրինակություն կա։ Թե հերքում եք այդ դրվագը ընդհանրապես, որ կապ եք ունեցել որևէ, Բայց դու, օրինակ, դուք, որ հարց եք տալիս, ինձանից նման բան հավատում եք։ Մենք իրավական Իրավական համակարգից չէ, որպես մարդի ամենաշատ դուք եք ինձ ճանաչում երկար տարիներ։ Ու ես իմ կյանքի կեսը ավել ծառայել եմ ու ծառայում եմ այսօր իմ երկրին, իմ Ասում ժողովրդին։ են թարմացրել են այդ գործը, պարոն Միքայելյան, որտեղ կարող է իշխանությունն ուզում է ձեզ ինչ-որ ձևով զսպել։ Լավ եք, այդ կասկածամտությունը թողեք։ Ես իմ Աստված, ես իմ կյանքով, իմ բանով, արած գործերով կամ այսօր իմ գործունեությամբ տարիների։ Պարոն Միքայելյան, ու կարճ երեկ Ալեն Սիմոնյանի մասնակցությամբ։ Չեմ իմանում ինչ ասել։ Բայց պաշտոնյայի կողմից հայհոյելը քաղաքացուն, պարոն Միքայելյան, ինչպես եք գնահատում։ Պաշտոնյայի կողմից քաղաքացուն հայհոյելը։ Պաշտոնյայի, պաշտոնյայի։ Ալեն Սիմոնյանը Չեք չպետք է դատապարտում նրա մանդատը վայր դնի։ պահվածքը։ Ես ոչ մեկի չեմ դատապարտում, բայց հայհոյանք հարգայությունից եկա, մեծերն են ասում։ Փաշինյանի պահվածքը։